Հուլիսի 10-ին ավարտվեցին Իմ Հայաստան համահայկական փառատոնի պարարվեստի օրերը։ Անցկացվում էին նախագահ Սերժ Սարգսյանի բարձր հովանու ներքո և մեկնարկել էին 10 օր առաջ։ Երևանի Սունդուկյանի անվան դրամատիկական թատրոնի բեմում Դհոլի, Զուռնայի ու Դուդուկի հնչյունների ներքո Սփյուռքից ժամանած 34 պարային խմբեր վերջին անգամ ցուցադրեցին հայոց ազգային ոգեշունչ պարը։ Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանի խոսքով իրենք հրաժեշտ չեն տալիս։ 2 տարի հետո Սփյուռքի պարային խմբերը Իմ Հայաստանի շրջանակներում կրկին կհանդիպեն հայրենիքում։ Փառատոնը Սփյուռքի հայ երիտասարդների շրջանում ազգային պարը տարածելու և հայրենի հողում նրանց մեկտեղելու նպատակ ունի, ուստի մրցույթային չէր։ Փակման հանդիսավոր արարողության ժամանակ բոլոր խմբերին տրվեցին մասնակցության հավաստագրեր։ Սպասելիքները արդարացան և արդարացան երևի կրկնակի։ Մենք սպասում ենք մոտավորապես 15-20 պարախումբ Սփյուռքից, բայց մեր փառատոնին մասնակցեց 34 պարախումբ շուրջ 20 երկրներից, 1300-ից ավել մասնակիցներով։ Հայաստանի ազգային պարարվեստի և պարագետների միության նախագահ Կարեն Գևորգյանը, խոսելով փառատոնի կարևորության և ներկայացված պարերի բազմազանության մասին, նաև նկատեց, որ որոշ խմբեր չէին կարողացել պատշաճ բեմական հագուստ և երաժշտություն ընտրել ազգային պար ներկայացնելու համար։ Այս առումով, ըստ պարագետի, հաջորդ փառատոնին ներկայացվող պահանջները խիստ և հստակ կլինեն։ Ըստ Կարեն Գևորգյանի, բեմական հագուստով աչքի են ընկել հատկապես նոր Նախիջևանի և Ռուսաստանի հայոց թեմի հայասապարային համույթը, Նիժնի Նովգորոդի Նայիրի և Կանադայի Էրեբունի պարային խմբերը, որոնք ողջ փառատոնի ընթացքում ցուցադրել են հղկված, գեղեցիկ ու հայաշունչ պար։ Հայաստան շատ հայերեն էր պարում, շարժումները հայերեն էին, երաժշտությունը ընտրված հայերեն էր, աղջիկների նազանքը հայերեն էր, գիտեք, դա հայկական լավ պարի խումբ էր, Նաիրյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում, այ մենք դա տեսանք Հայաստանի ելույթի մեջ։ Փառատոնի պարարվեստի օրերն ավարտվեցին, սակայն հայասա պարային համույթը դեռ 1 ամիս կմնա հայրենիքում և ուխտագնացություններով կմեկնի բազմաթիվ հնամենի եկեղեցիներ ու սրբավայրեր, ելույթներ կունենա տարբեր թեմերի հայորդաց տներում։